Բարև հայր ջան, այսօր էլի խոսալու եմ կրիպտոտապ ծրագրի մասին, որի օգնությամբ կարող եք աշխատել իրական գումար բրաուզերով մայնինգ անելով, բայց այսօրվա վիդեոն տարբերվելու է մյուս վիդեոից, որ ունեմ էլի ես կայքի մասին։ Այսօր ձեզ պատմելու եմ, թե ինչպես գրավեք ավելի շատ մարդիկ, որ ստանաք ավելի շատ օգուտ ես կայքից։ Ու եթե վիդեոն ձեզ դուր է գալի, դրեք լայքեր, նախօրոք կիսվեք ընկերների հետ ու վերջում ցույց կտամ ոնց քաշեք ու վիդեոն գցեք ձեր կանալ։ Եթե գրանցված չեք այս կայքում, վիդեոյի ներքևում կլինի սիլկա, մտնում եք այդ սիլկայով, սեղմում եք այս պարտնյորան բաժինը, մտնում եք պարտնյորսկի ակաունտ, ընտրում եք այն սոցիալական ցանցը, որը միշտ դոստուպ եք ունենում, կարա կընտրեք Gmail, կամ Facebook, կամ Twitter, կամ Contact։ Մտնում եք այս էջերով, հետո ակտիվացնում եք ձեր էջը։ Ակտիվացնելու համար կարող է ձեր պոշտային գնա նամակ, այդ նամակով ակտիվացնում եք, որ հետո մտնեք ձեր էջը։ Դրանից հետո կարաք քաշեք բրաուզերը կամ հեռախոսի ծրագրերով իր մտնեք, Google Play-ից քաշեք CryptoTab ծրագիրը ու ծրագրով մտնեք։ Հիմա ես մտնեմ իմ էջ, իմ account-ով, ու ցույց տամ մնացածը ձեզ։ Հիմա Bitcoin-ի կուրսը 8386 դոլար է, նայեք այստեղ հելնում իշնում է կուրսը, ու եթե հելնում է ձեր գումարը ավտոմատ շատանում է, եթե իշնում է ավտոմատ դոլարը քչանում է այստեղ։ Այստեղ հիմա ես ունեմ 1126 ռեֆերալ առաջի ուրվին, այսինքն այն մարդիկ են, ովքեր իմ վրա են գրանցված, իմ մարդիկ բերել են 405 հոգի, հետո 97, 30, 4 ու 1, ու դրա համար պետք է այս վիդեոն տարածենք, օրինակ եթե դուք տարածեք վիդեոն, գցեք ձեր կանալում ու ձեր վրա մարդ գրանցվի, ես կունենամ երկու ուրվին ռեֆերալ, դուք առաջի ուրվին, եթե ձեր մարդիկ տենան այդ վիդեոն ու գցեն իրանց կանալը, դուք կունենաք էլի երկու ուրվին, 3 ու տեն շարունակ կշատան այս ամենիչը, ու այստեղ նայեք մայնինգից օգուտ է գալի 2 ուրվին, 3 ուրվին։ Օբշի ակտիվնի մայնինգ անով կա 317 հոգի, բայց օրվա մեջ ավելի քիչ են լինում։ Հիմա գտնեմ ցույց տամ։ Հա, այսա։ Նա 75 հոգի են օրինակ այսօր ակտիվնի։ Գումարը հիմա իմ հաշվին կա 3 դոլար։ Հիմա ցույց տամ իստորիան այս գումարները, որ հանել եմ, հետո մանից ինքը շատանում է, նայեք դեմից քիչ ա եղել գումարները, որ հանել եմ, հետո մանից ինքը շատանում է, վերջի հանածը ինչքան գիտեմ 15.14 դոլար ա գնացել, հիմա էլի կարամ հանեմ գումարը, հերիքում ա, որ հանեմ գումարը, հանելու համար մտնում եք այստեղ VVS-ի բաժինը, այստեղ գրում եք ձեր Bitcoin հասցեն, իմ վիդեոներում էլի կա վիդեոներ, որ կարաք նայեք, կդնեմ վիդեոյի ներքևում, ու եթե դուք եք գցեք, կարաք այդ սիլկաները դնեք վիդեոյի ներքևում, այստեղ գումարի չափն եք ընտրում, օրինակ կոպի եք անում, այսպես եք անում, ու վիվեստի, հա այստեղ հասցեն եք գրում, ես հիմա հասցե չունեմ պեկալած, որ գրեմ, ու գումարը հանում եք, մի քանի օրվա ընթացքում կամ ավելի շուտ նստում է ձեր հաշվի, Bitcoin հաշվին նստում է, այնտեղից կարաք ուղարկեք webmoney Bitcoin հաշվին, եթե պետք է այնտեղից ուղարկեք webmoney ու փոխում եք դոլար, այստեղ կլինի ձեր սիլկան, այս սիլկան դնում եք վիդեոյի ներքևում, որ մարդիկ տենան գրանցվեն ձեր սիլկայով, ես հիմա blockchain կայքում եմ, ես Bitcoin հաշվի համար նայեմ այստեղ, գումար ստանալու համար սեղմում եք փոլուչից, այստեղ copy եք անում ես կոդը, դնում եք այդ կայքում ու գումարը ուղարկում եք այս հասցեով, հետո գումարը եթե նստում այդեղ ձեր հաշվին, ատպրավից եք անում, սեղմում եք ատպրավից, մտնում եք webmoney, այս տիպի կաշելյոք եք բացում, VMX-ը կոչվում է կաշելյոքը, այստեղ copy եք անում, դնում եք այստեղ ձեր հասցեն,
Այստեղ գումարի չափն եք գրում, հետո ատպրավից եք անում, պրոդոլժից եք սեղմում, հիմա իմ գումարը եկել է մի հատ ուրիշ բիտքոյն կայքից, այստեղ եմ ուղարկել, հիմա ապմեն անենք, համարյա $8 է զգալի, այդ մյուս բիտքոյն կայքնա, կայքը իրոք շանս է տալի լավ աշխատել, կարակ հեռախոսով է աշխատեք, կարակ բրաուզերով է աշխատեք, կարակ չաշխատեք է չմիացնեք այդ բրաուզերի ծրագիրը, որ քաշեք համակարգչի մեջ, հիմա ցույց տամ այդ ոնց է լինում, այս CryptoTab browser, այստեղ սեղմում եք Zagros-ից ու այս գալիս է, Safari-ից եք տալի, print-ից եք անում ու բացում եք ոնց որ սովորական browser-ը ուստանովկա եք անում համակարգչի մեջ, հետո մտնում եք ձեր account սոցիալական ցանցի միջոցով, այստեղ ներքևը ինչքան հիշում եմ կոճակ կար, կոճակը միացնում եք, հեսա այս ձևերը տալիս է ու հզորության հաշվին համակարգչի ինքը սկսում է mining անել, հիմա ցույց տամ ինչքան է partnerski program-ան օգուտ տալի ձեզ. Օրինակ առաջի ուրվին մարդկանցից դուք ստանում եք 15%, եթե այդ մարդիկ վերեցին մարդիկ ստանում եք 10%, հետո 5, հետո 3, հետո 2, հետո 1 ու ասենք շարունակ, կարող է ձևերը փոխվել, չգիտեմ առաջ ոնց էր, ու օրինակ եթե բերեք 5 հոգի մարդ, այդ 5 հոգին ամեն մեկը բերի 5-5 հոգի, կլինի 25 հոգի 2 ուրվին, այդ 25 հոգին երկու ուրվին, եթե ակտիվ լինեն, իրանք է բերեն իրանց մարդիկ, տենց մարից կշատանա ու կաշխատի է սխեմը, դրա համար կարևոր է վիդյոն տարածեք, որ դուք էլ բերեք ռեֆերալներ ու ստանաք ավելի շատ օգուտ այս կայքից, վիդյոն, որ ուզում եք քաշեք, գցեք ձեր կանալ, օրինակ մտնում եք այս վիդյոն, վերևից սիլկան կոփի եք անում, այս վիդյոն որ գցեմ, այդ վիդյոյի սիլկան պետք է կոպի անեք, օրինակ այստեղ եք ստավից անում, սկաչացեք տալի, այստեղ ներքևը տալիս է, որակով կարակ քաշեք, կարակ միջին որակի, որ կտան որակով քաշեք, ու հետո գցում եք ձեր YouTube-ի edge, անունները կարակ տարբերվող գրեք, որ ավելի շատ դիտումներ լինի, ու կիսվեք էլի սոցիալական ցանցերում, որ ավելի շատ մարդիկ իմանան ու ավելի շատ գնացվեն է ու այս սխեման տարածվի, այսքանն էի ուզում պատմել CryptoTab ծրագրի մասին, թե ինչպես հավաքել ռեֆերալներ, կարակ օգտագործեք վիդեոն ու հաստատ կստացվի, մարդիկ կգնացվեն, եթե տենան, որովհետև կայքը իրոքից աշխատում է, գումար կայքից լինում է հանել, առաջ ես այդքան գումար չէի հանել ու մի քիչ կասկածում էի կայքի վրա, բայց հիմա ստաբիլ գումարները, ստաբիլ չէ, բայց գումարները հավաքվում է, հանում եմ ու խնդիր չկա դրա հետ կապված, այսքանն էի ուզում պատմել, շնորհակալություն ձեզ դիտելու համար, եթե դուր եկավ դրեք լայքեր, բաժանորդագրվեք իմ կանալին, շնորհակալություն ու հաջողություն ձեզ։